Ժողովուրդ ջան, հիմա վճռորոշ պահ է։ Փաշինյանի ռեժիմը փորձում է վերջնական հարված հասցնել մեր ժողովրդավարությանը ու վաղը ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարել։ Պատկերացնում եք, ընտրություններին մնացել է քիչ ժամանակ, բայց նրանք հապճեպ փոխում են ընտրական օրենսգիրքը։ Սա նույնիսկ Վենետիկի հանձնաժողովի բոլոր կանոնների կոպիտ խախտում է։ Նրանք փորձում են օրենքով արգելել անգամ Սամվել Կարապետյանի անվան օգտագործումը քվեաթերթիկում ու դաշինքի անվան մեջ։ Ու ինչի են շտապում, ո՞րն է իրանց նպատակը, որովհետև վախենում են Սամվել Կարապետյանից ու ժողովրդի փոփոխության կամքից։ Նիկոլը տեսնում է բոլոր հարցումները, որոնք ցույց են տալիս, որ մարդիկ վարչապետի պաշտոնում տեսնում են հենց Սամվել Կարապետյանին։ Ու սա է պատճառը։ Նա որոշել է կիրառել իր ընկեր Ալիևի բոլոր կանոնները, բանտարկել բոլոր ընդդիմախոսներին ու հակառակորդներին ու ոչնչացնել ժողովրդավարությունը։ Բայց Հայաստանը Ադրբեջան երբեք չի դառնալու, սա վստահեցնում ենք։ Մենք հպարտ ժողովուրդ ենք, մենք պատիվ ունենք, նամուս ունենք ու թասիբ ունենք ու չենք ենթարկվելու երբեք թույլ բռնապետին։ Հայ մարդ, դու պիտի ասես քո խոսքը, միանաս ուժեղ Հայաստան դաշինքին։ Նիկոլ, դու չես կարողանալու կանգնեցնել այս փոփոխությունները։ Հիշի։